Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը դեկտեմբերի 15-ի երեկոյան հանդիպել է գիտության կրթության մշակույթի ոլորտները ներկայացնող մի խումբ մտավորականների հետ։ Հանդիպման մասնակիցները ներկայացրել են իրենց կարծիքներն ու տեսակետները երկրում ստեղծված իրավիճակի վերաբերյալ, անդրադարձել այն հանգուցալուծելու ուղիներին։ Խոսելով պատերազմի ընթացքում կրած ցավալի կորուստների, վստահության պակասի և արդկա ճգնաժամային իրավիճակի մասին, մտավորականները նշել են, որ որպես ժողովուրդ ու պետություն այլ ընտրություն չունենք, քան իրավիճակից միասնական ուժերով դուրս գալը։ Առաջ շարժվելու համար նախ անհրաժեշտ է սթափ ու ճշգրիտ վերլուծել ու գնահատել իրավիճակը, գույքագրել մարտահրավերները, ընդունել առկա իրողություններն ու մտածել իրավիճակից դուրս գալու արդյունավետ ճանապարհների մասին։ Նախագահ Սարգսյանն առանձնահատուկ ընդգծել է համակարգային լուծումների կարևորությունը, մասնավորապես նշելով. «Մենք պետք է հրաժարվենք ցանկալին որպես իրականություն մատուցելուց, հրաժարվենք ստից ու կեղծիքից, նայենք ճշմարտությանը, դասեր, քաղենք այսօրվա սխալներից ու արդյունավետ քայլերով շարժվենք առաջ»։ Նախագահը նշել է, որ պետք է ունենանք զարգացման տեսլական ռազմավարություն ծրագիր բոլոր ոլորտների համար։ «Մենք երկար ճանապարհ ունենք անցնելու և պետք է ամենօրյա հետևողական աշխատանքով կարգապահությամբ կառուցենք մեր պետական ինստիտուտներն, ամրացնենք մեր պետականությունը»։ Հանդիպման մասնակիցները նշել են, որ ստեղծված իրավիճակի հաղթահարման գործում կարևոր և վճռական է նախագահական ինստիտուտի և հանրապետության նախագահի դերը։